Երգչի Լիլիթ Կարապետյանը նոր լուսանկարեր հրապարակել, որում ներկայացել է հրապուրի կերպարով։ Իր Instagram-ի էջում հրապարակված լուսանկարում երգչուհին գրում է «Սև գույնի զգեստ», որը համադրել է նույն երանգի բարձակրունկների հետ։ Լիլիթն արձակել է ալիքավոր հարդարված մազերը, նախապատվությունը տվել է մեղ շպարին։ Հրապարակման կես մեկնաբանություններում երգչուհին մեջբերել է Ժորժ Սանդին. «Ճշմարիտը չափազանց պարզ է, դեպի այն միշտ պետք է գնալ բարդ ուղով»։ Ավելի վաղ հրապարակված լուսանկարում երգչուհին գրում էր հետաքրքիր նախշերով սև սպիտակ գույներ համադրությամբ կոմբինեզոն։ Լիլիթը ոչ այն վարսահարդարման պես նախապատվությունը տվել էր ընդգծված շպարին։ Նրա կերպարն ամբողջացնում էին մանուշակագույն ականջողերը. «Ուզում եմ մարդիկ լինեն առաջվանա, բայց հասկանում եմ, որ հնարավոր չէ, առողջ եղեք»։ Հրապարակումը այսպես էր մակագրել երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։